մենք իրար չենք տեսնում, բայց հասկանում ենք կես բառից։ Լրատվական ռադիո FM 106.5 Լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Արթուն Փողեր հաղորդաշարը, ողջույն, ես Աթեն Միքայելյանն եմ, տաղավարում եմ հաղորդման հեղինակ թրեյդեր Նորայր Մովսիսյանի հետ։ Ողջույն, Նորայր։ Ողջույն։ Մենք իհարկե շարունակում ենք Նորայրի հետ միասին այսպես ձեռքը պահել ֆինանսական տնտեսական զարգերակին, հետևել թե աշխարհում ինչ է կատարվում։ Դեռևս մինչ այս պահը կարծես թե ոչ մի դրական բան շատ մեծ հաշվով արձանագրել չենք կարող, որքան էլ որ սպասում էինք այս հանգի շրջանն անցնի, սեպտեմբերը գա ու դարձյալ ինչ-որ աշխուժություն լինի շուկայում, ամեն դեպքում հետևելով Նորայրի ամենօրյա թողարկումներին դեռևս աշխարհում շունչը պահած է, հա, ֆինանսական աշխարհը։ Կարող եմ այդպես ասել։ Անշուշտ կարող եք այդպես ասել։ Կան ինչ է կատարվում հիմնական շուկաներում, Նորայր։ Երկու թերևս զուգահեռ գործընթացներ կան, կամ իրավիճակ եւ դրամադրություն, կամ մի կողմից դեռ ամբողջությամբ շուկաները չեն վերադարձել արտակուրտից, մյուս կողմից սպասվում են շատ կարևոր իրադարձություններ մոտ ապագայում, որն էլ թույլ է տալիս, որպեսզի մասնակիցները դեռ շարունակեն, այսպես ասած, հանգստանալ կամ ովքեր էլ որ եկել են, դեռ շատ կտրուկ քայլեր իրենց գործողությունների մեջ չան։ Խոսքը գնում է իհարկե, եթե խոսենք ընդհանուր մակարդակով, խոսքը գնում է Միացյալ Նահանգների Դաշնային Պահուստային Ծառայության հերթական նիստին, որը տեղի ունենալու նիստի մասին, որը տեղի ունենալու սեպտեմբերի 16-ին և 17-ին, որից հետո հանդես կգան Ժանետ Ելենը հանդես կգա հայտարարությամբ և կներկայացնի նիստի արդյունքները և որոշումները եւ այլն, եւ իհարկե ամենասպասված վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձրացման մասին որոշումը կհայտարարի կամ կհայտարարի, որ թողնում են ամփոփող։ Վերջին 1 տարին դա ենք լսում։ Որտեւ վերջին 1 տարին ենք մենք աշխատում միասին, իսկ վերջին 10 տարին Միացյալ Նահանգներում շարունակում են, այսպես ասած, պարբերաբար ակտիվանալ տոկոսադրույքի բարձրացման մասին խոսակցությունները, քանի որ վերջին այդ 10-ամյակում, եթե հիմա լինի բարձրացում, դա կլինի առաջինը վերջին 10 տարիների համար, այսինքն սա ինչ որ առումով պատմական իրադարձություն, որովհետև 10 տարին արդեն կարելի է որոշակի առումով պատմական ժամանակաշրջան համարել, այն էլ 21-րդ դարում, այն էլ իրադարձությունների այսպիսի արագ զարգացման պայմաններում։ Այնպես որ դժվար է իհարկե ասել, սա ընդհանրապես գուշակության մակարդակում կլինի կբարձրացնի թե չէ, համենայն դեպս բարձրացնելու համար անհրաժեշտ նախապայմանները կան, նույն հիմնական նախապայմանները, դրանք տնտեսական ակտիվության դրական ցուցանիշներն են, այսինքն այնտեղ լավ աշխուժություն կա եւ աշխատաշուկայում եւ տնտեսության տարբեր ոլորտներում եւ ընդհանրապես նաեւ ազգային արժույթի փոխարժեքի եւ կայունության մասով, պահուստների մասով, հարաբերությունների մասով, միջազգային տնտեսական հարաբերությունների, համաշխարհային տնտեսական աճի ցուցանիշների մասով, ընդհանուր կա այդ դաշտը, համապատասխան նպաստ միջավայրը ստեղծված, որպեսզի նրանք այդ համարձակ քայլը ի վերջո իրականացնեն, բայց մյուս կողմից այդ ցուցանիշները դեռ անհրաժեշտություն ունեն կայունանալու եւ ես որոշակի ժամանակահատված կարողանան պահպանել այդ ցուցանիշները, որպեսզի նոր անեն։ Կարծիքները տարբեր են, այդ թվում եւ հեղինակավոր փորձագետների կարծիքները տարբեր են։ Թերևս ամենա, քանի որ ամբողջ ինֆորմացիան տիրապետում է միայն Դաշնային Պաշտային Ծառայությունը, մենք տիրապետում ենք ինֆորմացիայից բխող արդյունքներին կամ որոշ հատվածներին, որոնք որ կուղարկեն ավելի լայն շրջանակների համար, դրա համար որոշումը երկու որոշումներն էլ ճիշտ կլինեն իրենց համար առաջին հերթին, որտեղ այդ կառույցը նախ եւ առաջ պաշտպանում է Միացյալ Նահանգների եւ Միացյալ Նահանգների քաղաքացիների շահերը։ Մեր խնդիրն է ճիշտ կողնորոշվենք նոր ստեղծված իրավիճակում եւս դրա իրականացնենք մեր գործունեությունը եւ մեր որպես շուկայի մասնակիցներ եւ առհասարակ բոլոր պետությունների, ովքեր այս կամ այն կերպ առնչվում են Միացյալ Նահանգների հետ կամ Միացյալ Նահանգների արժույթի հետ, ամերիկյան դոլարի հետ, որովհետեւ եթե տոկոսադրույքի բարձրացում տեղի ունեցավ, դոլարի արժևորման նոր փուլ կսկսվի։ Բայց այդ պարագային էլ արդեն վարկունակ մարդկանց թիվը չէ՞ կկրճատվի, որովհետև ասենք այդ տոկոսադրույքով այդքանով շատ ավելի քիչ մարդ կարող է։ Դե անշուշտ տնտեսությանը դա որոշակի հարված հասցնելու է, կամ միգուցե հարված չձևակերպենք։ Ես ասնամ, հիմա այդ բարձրանալու շրջանն է, չէ՞։ Հետո ինչ պայմանի դեպական ժամանակի բարձրանալու դեռ պիկին չի հասել, դեռ շատ ավելի բարձր դիրքերում է ամերիկյան դոլարը եղել, քան հիմա է, հիմնական արժույթային զամբյուղի նկատմամբ, այնպես որ այստեղ տենց վտանգավոր կետեր, որպես այդպիսիք չկան, եւ հետո վերելքներին էլ հաջորդելու են անկումները, այնպես որ ոչինչ չի քանդվի,
կլինի նոր իրավիճակ։ Ընդհանրապես իրատես աշխատող մարդկանց համար չկան լավ եւ վատ պայմաններ, կան նոր իրավիճակներ եւ դու քո գործունեությունը կազմակերպում ես արդեն ստեղծված նոր իրավիճակի։ Դա միգուցե նոր բարդություններ է իր հետ բերելու կամ միգուցե նոր խնդիրների առաջ է կանգնելու, բայց մյուս կողմից էլ դրա լուծումները քեզ ավելի նոր մակարդակի են բարձրացնելու։ Իդեպ դրական ցուցանիշներ կան նաեւ, որոնք նույնպես լավ միջավայր են տոկոսաժույքի բարձրացման համար, նաեւ ինդեքսների մասով, ամերիկյան ինդեքսները, իսկ ցուցանիշները, որոնք իրենց մեջ ներառում են հիմնական խոշոր ընկերությունները Միացյալ Նահանգներին, ինդեքսների գները նույնպես արդեն տևական ժամանակ է աճել գրանցում։ Միացյալ Նահանգներում ամեն ինչ լավ է։ Այո, ընդհանուր առմամբ տնտեսական առումով թերևս վերջին գոնե, համենայն դեպս վերջին ֆինանսատնտեսական ճգնաժամից հետո ամենալավ վիճակն է, այսինքն նրանք կարողացան քայլ առ քայլ հասնել այս մակարդակին։ Միացյալ Նահանգների հետ կապված մեկ հարց ու տեղափոխվենք այլ աշխարհամասեր, կապված խոշոր ընկերությունների հետ, այ վերջին օրերին բոլորը տեխնոլոգիական աշխարհում հիմնականում այդ խոսում են Apple-ի նոր արտադրանքի մասին, հատկապես iPhone-ի նոր սերնդի։ Այո։ Վեց, չգիտեմ, նոր սերունդն է, թե կատարելագործած տարբերակը, այո։ Այսպես ասեմ, դրա թողարկման հետ ինչպես դա կազդի արժե թղթերի վրա տվյալ ընկերության։ Որպես կանոն նոր արտադրանքի արտադրությունը դրական ազդեցություն ունենում, հատկապես Apple ընկերության արժե թղթերի վրա հիմնականում, եւ ոչ բոլոր ընկերությունների մոտ է այդպես ստացվում, բայց քանի որ նախ նոր մոդելը ինքը հնի կատարելագործված տարբերակն է եւ ըստ տեղեկատվության, որը մենք արդեն ունենք, որոնք նրանք բաց են թողել, այն բավական ավելի հաջող է լինելու, եւ քանի որ նախորդն էլ համարյա չունեցավ անհաջողություններ եւ չունի նաեւ թերություններ, որ այտենց լուրջ թերություններ, ապա շատ սպասելի է, որ արժե թղթերի գները հերթական անգամ կտրուկ աչք գրանցեն, նաեւ տեսնելով թե ինչպես է աշխարհը սպասում դրան, դա էլ իր հերթին ազդելու է այն ինդեքսի արժեքի վրա, գների վրա, որի մեջ ներառված է Apple ընկերության արժե թղթերը։ Լավ, դրական նոտայից ու Միացյալ Նահանգների տնտեսական դրական ցուցանիշներից գանք մյուս աշխարհամասեր, մասնավորապես երևի թե Ռուսաստան, որտեղ ճիշտ հակառակն է։ Այսպահին ամենահետաքրքիր թերևս։ Տխուր, բայց հետաքրքիր իրականում։ Այո, չի կարելի ասել, որ լավ է այնտեղ ամեն ինչ, բայց քանի որ մենք պայմանացինք ձերս մնալ լավ եւ վատ բնորոշումներից, այնտեղ նույնպես նոր իրավիճակ է ստեղծվել։ Նախ նոր իրավիճակ է դեռ այն պահից, երբ տեղի ունեցավ նավթի գների անկում եւ ռուբլու արժեզրկում, իսկ մասնավորապես այս օրերին իրավիճակ այն առումով, որ Ռուսաստանի Դաշնության կենտրոնական բանկը նույնպես պետք է նիստ գումարի սեպտեմբերի, դեռ ոչ, բայց սեպտեմբերի 11-ին լինելու է նիստը, նիստից հետո պետք է հանդես գան հայտարարությամբ եւ խոսեն տնտեսության վիճակի մասին, սպասումների մասին, լավ եւ վատ կողմերի մասին, չնայած որպես կանոն վատ կողմերի մասին չեն խոսում, ասում են, որ ամեն ինչ հրաշալի է։ Նվազագույնը գոնե նորմալ է, ասում են։ Չէ, իրենք միշտ ասում են հրաշալի է։ Հա։ Այո, եւ ի վերջո պետք է խոսեն տվերը ֆինանսավորման տոկոսադրույքի փոփոխման մասին, իսկ այն պետք է որոշում կայացնեն, իջեցնում են տոկոսադրույքը թե չէ։ Տրամբանությունը ինչ է հուշում այ։ Տրամբանությունը, չէ՞, այսինքն հաշվարկները, հա, իրավիճակը ինչ է հուշում։ Տեսեք, դեռ անցյալ տարվա վերջին, երբ տեղի ունեցավ ռուբլու կտրուկ արժեզրկումը, կենտրոնական բանկը Ռուսաստանի ստիպված էր կտրուկ բարձրացնել տոկոսադրույքը, որպեսզի կարողանա պահպանել ռուբլու փոխարժեքը, եւ բարձրացրեցին մինչեւ 17%, որպես համատություն ասեմ, որ օրինակ Միացյալ Նահանգներում գործող տոկոսադրույքը 0.25% է, այստեղ 17%-ը։ Այո, դա Ռուսաստանի Դաշնությունը բարձրացրեց մինչև 17, հետո սկսեցին փուլային իջեցնել, զգուշությունը պահպանելով, որպեսի շատ չարվածեն ռուբլու փոխարժեքին։ Կարծես թե ստացվում էր ամեն ինչ, բայց հետո իրավիճակը ցույց տվեց, որ փաստորեն ոչ թե Կենտրոնական բանկի մոտ էր ստացվում ամեն ինչ, այլ ուղղակի նավթի գներն էին բարձրանում, դրա համար ռուբլին տոկոսադրույքի չեսման հետ պահպանում էր իր կայունությունը, բայց տեղի ունեցավ հերթական արժեզրկումը ռուբլու վերջերս օգոստոսի ընթացքում, եւ այս իրավիճակում եւ նաեւ ունենք ազդանշաններ նավթի գների հերթականի չեսման, եւ այս իրավիճակում նոր իջեցումը տոկոսադրույքի կարող է ռիսկային լինել ռուբլու փոխարժեքի համար։ Իհարկե, տոկոսադրույքի բարձրացումը միայն ռուբլու փոխարժեքից չի, կա փոխարժեքի համար չի արվում, այնտեղ նաեւ դա նոր խթան է տնտեսության զարգացման համար։
համար, ավելի էժան փող կարողանան մղել դեպի տնտեսություն, բայց ամեն ինչ պիտի հավասար շրված լինի, այնպես որ ես կարծում եմ, որ այս անգամ տոկոսադրույքը կթողնեն ամփոփող, նաև սպասելով, թե ինչ որոշում կկայացնի Դաշնային պահոստային ծառայությունը, որտեղ եթե իրենք իջեցնեն, նրանք էլ հանկարծ բարձրացնեն այդ երկու գործոնների համադրությունը, իսկ նրանց բարձրացմանն էլ կհետևի նավթային գների հերթական իջեցմանը, այս ամեն ինչը կարող է նոր ցնցումներ առաջացնել ռուսական շուկայում, որը այդքան էլ անհրաժեշտ չի, քանի որ կարելի ասել, որ Ռուսաստանում, եթե չասենք ծայրահեղ, բայց շատ զգայուն իրավիճակ է արդեն, ընդհանրապես հասարակության մեջ, տնտեսության մեջ, գործարար աշխարհում եւ այլն եւ այլն։ Լրատվական ռադիոյի եթերում շարունակվում է Արթուն Փողեր հաղորդաշարը, տաղավարում ենք ես Սաթեն Միքայելյանս եւ Նորայր Մովսիսյանը, մենք խոսում ենք համաշխարհային շուկաների մասին, հասանք Ռուսաստան, հասանք ոչ այդքան մխիթար վիճակում գտնվող Ռուսաստանի տնտեսություն ու մի հարց, վերջերս ռուսական լրատվամիջոցների ուրախություններ ու թիվ 1 լուրներ, հա, լրահոսի ռուսերեն ասեմ, հենց իրենց լեզվով Սևերնի պատոկ 2 գազամուղի կառուցման պայմանագրի հետ կապված, որ թույլ կտա Ռուսաստանից անմիջապես Եվրոպա, մասնավորապես Գերմանիա գազը տեղափոխել այդտեղ Բալթիկ ծովի տակով։ Լավ, մանրամասները մի կողմ, ուղղակի ինձ հետաքրքիր է, մենք ասում ենք, որ ռուսական ռուբլու գինը անմիջապես կախված է նավթից, իսկ որքանով այն կախում ունի գազից, ասենք թվով երկրորդ հա էներգակիրը։ Այո, այն էլ որ Ռուսաստանը աշխարհում կարծես թե առաջինն է, չէ՞, գազի արտանման ծավալով։ Գազ, բայց ռուբլին ինքը այնպես է կառուցված, եւ ռուսական տնտեսության կառուցվածքն այնպեսին է, որ գազի հետ կապված իրադարձությունները այսպես ասած առաջնային ազդեցություն չեն ունենում ռուբլու փոխարժ ժեքի վրա։ Մեկ եւ երկրորդ այդ նախագծի իրականացումը գազի գների վրա էական ազդեցություն չի թողնի, այսինքն Ռուսաստանի համար որպես գազ արտահանող երկիր, այդեղ գնային ինչ որ բանը չեն լինելու, ծավալներն են, արտահանման ծավալներն են մեծանալու, դա դրական ազդեցություն է ունենալու ընդհանուր տնտեսական մուտքերի առումով եւ տնտեսության վրա, բայց ռուբլու փոխարժեքի վրա որպես այդպիսին գազային այս գործարքները ուղղակի ազդեցություն չեն ունենա։ Փոսուն ավելի շատ քաղաքականություններ քան տնտեսություն։ Այո, Ուկրաինան շրջանցելու որ առաջին հերթին առհասարակ էներգակիրների հետ կապված գործարքները հիմնականում քաղաքական են, քան տնտեսական, իհարկե կա դրա մեջ եւ տնտեսություն եւ մնացած ամեն ինչը։ Այստեղ միշտ է հարցը կա, որն է որին ծառայում, քաղաքականություն տնտեսությանը թե հակառակը, բայց այս իրավիճակում այդ կա, ինչ որ կա, իհարկե տնտեսական, ինչու եմ ասում առաջնային ազդեցություն չի ունենա, որովհետեւ եթե լինեն տնտեսական դրական ցուցանիշներ, այնտեղ տեմպերի եւ այլն ցուցանիշների դրական տեղաշարժ, դա իր հերթին կարա ազդեցություն ունենա։ Բայց դրանք այդ մեծ ծավալով չեն լինի։ Իհարկե մեծ ծավալով չեն լինի, նախ դրանք երկարաժամկետ ազդեցության մեխանիզմ, այսինքն դեռ այնտեղ պիտի լինի այդ ամեն ինչը, այդ ամբողջ այդ շղթաներով պետք է անցնի այդ թվերը, իրանք մարսվեն տնտեսության կողմից, հետո նոր դրսևորվեն արդեն առանձին ձևերով։ Այնպես որ այդ գործարքից ռուբլու փոխարժեքի փոփոխություն պետք չի սպասել։ Ռուսաստանի հետ կապված եւս մեկ կետ, նախորդին հիշում ենք, Վլադիմիր Պուտինը պետդումա ներկայացրեց նախագիծ, ըստ որի ԱՊՀ երկրներում պետք է դեդոլարիզացիայի քաղաքականություն անել, ապա դոլարացում, հա, ոչ թարգմանենք հայերեն, այդպես երևի։ Երևի, հա։ Որպեսզի առևտուրը կատարվի ռուբլով կամ տվյալ երկրների արժույթով։ Երկու օր առաջ էլ մեր վարչապետը նման միտք արտահայտեց, որ ԵԱՏՄ տարածքում ցանկալի է, որպեսզի առևտուրն իրականացվի ռուբլով։ Կարծեմ հենց այդպես էլ ասում։ Ու ռազմավարական նշանակության ապրանքների մասով։ Բայց մենք գիտենք, որքան դոլարիզացված է մեր տնտեսությունը ու որքան հնարավոր չի այստեղ այդ ռուբլով գործարքներ անել, հա։ Ես ինքս էլ պրակտիկորեն քիչ հավանական եմ համարում այդ գործարքի կամ այդ գործընթացի իրականացումը։ Ռուսաստանում թե Հայաստանում, Հայաստանում մի շարք պատճառներով, բայց այստեղ մի քանի ուղղակի շատ օթում արկախված հարցեր կան, որոնց պատասխանները ոչ միտեղ հնարավոր չի լինում գտնել եւ դժվար է լինում պատկերացնել, նայev հենց այդ պատճառով եմ ասում քիչ հավանական, թե ինչպես այդ ամենը տեղի ունենալու։ Մյուս կողմից էլ պետք է շատ լավ հասկանան, որ սա առաջնորդին քաղաքական գործընթաց է, իր մեջ քաղաքական երանգներ ունի եւ ուղղված է ոչ թե մեր եւ Ռուսաստանի միջեւ ապրանքաշրջանության այդ ռիսկերը նվազեցնելուն, այլ ավելի շատ ուղղված է հասկանալի է, որ սա հրահանգ է Ռուսաստանի կողմից, որ մեր կողմից հայտարարվի, բայց դա ուղղված է արևմուտքի դեմ, որովհետեւ հրաժարվել է դոլարի ծառայության մեջ, դա առաջնորդին հարված է հենց դոլարին, ամերիկյան դոլարին։ Այսինքն այսպես ասած այդ հակակշիռների այդ բանն է ստացվում, չնայած ինքնին ծիծաղելի է, երբ որ մտածում ես, որ ռուբլին կարող է դառնալ
հակագշիռ ամերիկյան դոլարին կամ արևմտյան որևէ այլ արժույթի, նույնիսկ եվրոն չդառավ այդ մասշտաբով, ես ուրիշ ոչինչ չեմ դնում դրա մեջ, ես ուղղակի պատմությունն եմ նայում, ռուսական ռուբլու եւ ենթադրենք արևմտյան մյուս արժույթների, բայց այստեղ ես օրինակ անհանգստություն ունեմ, թե ինչպես է դա ամենը կատարվելու, ոնց, ինչ փոխարժեքով է այդ վերահաշվարկը կատարվելու, ինչպես ենք դիմակայելու փոխարժեքի փոփոխություններին, թե արդյոք որոշվելու է մի փոխարժեք որոշակի ժամկետի համար եւ լինելու են կազմակերպություններ կամ պետություններից որևէ մեկը կամ բոլոր պետությունները միասին ընտրելու են այդ փոխարժեքը եւ դրա դատարաններից բխող ռիսկերը վերցնեն իրենց վրա, որտեվ այստեղ մենք գիտենք ռուբլու զգայունությունը, մենք գիտենք ռուբլի նույնիսկ 1 օրվա մեջ ինչպիսի դատարաններ կարող են ունենալ, եւ գիտենք նաեւ միտումը, ես ուզում եմ եւս մեկ անգամ նշեմ, որ ռուբլին իր ստեղծման օրվանից մինչ այսօր անթատ արժե զրկվում է, այսինքն ինչա լինելու, ենթադրենք ջուրեմ, սրանք հարցեր են, որոնք շատ ավելի կարեւոր են, քան այդ հայտարարությունը։ Դե հա, դե դիցուք ասենք ֆիքսեցինք դոլարը, չգիտեմ, 50 դրամ։ Լավ, այդ պայից սկսած ինչա լինելու, ինչա կատարվելու։ Դե պետք է սկսենք երևի նախ պետք է բոլոր պայմանագրերը վերականգնվեն, դուք կհիշեք այն պայմանագրերը, գազի եւ մյուս ռազմական նշանակության ապրանքների հետ կապված, որ կնքվեց, հաստատվեցին, վավերացվեցին ազգային ժողովում, այնտեղ ինչ աղմուկով անցավ այդ ամեն ինչը, մի այդպիսի պրոցես հազիվ կարողացան անցկացնել, այդ պրոցեսները փաստորեն պիտի նորից կան, որովհետև այնտեղ ես այդպես եմ հասկանում, եթե պիտի լինի արժույթի փոփոխություն, պիտի լինի պայմանագրերի վերակնքում եւ վերահաստատում, եւ այդ փոխարժեքի եւ դրա դատարաններից բխող ռիսկերի մասով բավական լուրջ քննարկումներ եւ որոշումներ պիտի լինեն։ Նախ դա երկարաժամկետ process է, այդպես մի օրում լուծվող հարց չի։ Եվ երկրորդ, կարծում եմ, բանը դրան չի հասնի, որտեվ մինչև այդ շատ ավելի նոր զարգացումներ կլինեն, որ սա ավելի շատ իմ կարծիքով հայտարարությունների մակարդակ է, ուղված ներքին լսարաններին եւ ուղված իհարկե արևմուտքին։ Նաեւ վտանգ եմ, մի փոքր միգուցե շեղվում ենք մեր հաղորդումից, բայց նաեւ վտանգ եմ տեսնում, որ դրան կհաջորդի մեկ այլ հայտարարություն, որ դե քանի որ ռազմավարականները անում ենք ռուսական ռուբլով, ենթադրենք կարելի է միանգամից անցնել ընդհանուր արժույթի եւ այլն, որը ես դրա մեջ շատ խորը վտանգներ եմ տեսնում դրա համար, բայց այդ մասին կարող ենք զրուցել հաղորդման շրջանակից դուրս։ Շատ լավ։ Եվ վերջապես ամենակարևորի մասին, որից կախված է եւ ռուսական ռուբլու արժեքը, եւ դոլարինը, եւ առհասարակ համաշխարհային տնտեսությունը, կարծես թե այսպես են մեխն է, հա, նավթը իհարկե։ Մինչեւ տարեվերջ ասել ես, որ նավթիների բարձրացում չենք սպասում, արմատական բարձրացում, այսինքն այդպես տատանումներ հնարավոր է։ Ես մեջբերում եմ նավթ արտադրող երկրների միության եւ այլ հերթական խոսափողն է այդտեղից։ Ամեն դեպքում նավթային աշխարհի հիմնական խաղացողները արդեն իսկ, եթե մինչ այդ ակնարկում էին, հիմա արդեն հստակ ազդանշաններ, հստակ հաղորդագրություններ են ուղարկում ամբողջ աշխարհին, այն մասին, որ այլևս պետք է մոռանալ մեկ բարելի դիմաց 100 ամերիկյան դոլար եւ ավելի բարձր նավթային գները, եւ խնդրում ենք ձեզ հաշվի նստեք նոր իրականության հետ, այլապես իրականությունը հաշվի կնստի, այսպես ասած, ձեր հետ, ինչպես օրինակ դա լինում է հենց օրինակ Ռուսաստանում կամ Ադրբեջանում, այնպես որ նավթային գների խոշոր բարձրացման մասին թերևս խոսելու պատճառ չունենք։ Անկում կլինի, թե չի լինի, անշուշտ կլինի, որովհետև նախ այդ մասին նույնպես անդադար հայտարարում են, եւ դրա համար կա բոլոր աստիճանաբար ավելանում են նոր պատճառներ։ Առաջին հերթին նավթային, այդ իրանական այդ նավթի արտահանման բացումն է, այսպես ասած, վերականգնումն է։ Մյուս կողմից արդեն բավական երկար ժամանակ է, որ խոսում էին, որ նացիոնալները պետք է սկսի նավթի արտահանումը, որը դադարեցված է 75 թվականից, եւ որքան շատ են այդ խոսակցությունները, այնքան կարծես ավելի իրատեսական է դառնում այս սցենարը։ Եվ եթե հանկարծ զարգացումները հասան նրան, որ Միացյալ Նահանգները նույնպես սկսեց նավթ արտահանել, դա հերթական անգամ հարված կլինի նավթային գներից։ Մյուս կողմից էլ ունենք եւ սպասելի էր եւ ունենալու ենք ըստ կանխատեսումների, որ համաշխարհային տնտեսության տեմպերը դեռ, այսպես ասած, մի փոքր կնվազեն կամ կմնան նույն դիրքերում, այսինքն աճ չեն ունենա, որը նույնպես նվազում է, իսկ դա նշանակում է, որ կունենանք նավթային
պահանջարկի նվազում, եւ ունենք նաեւ այլ ընտրանքային լուծումներ արդեն աշխարհում հայտ եկող, այնպես որ կարծես թե մենք թևակոխում ենք նոր ժառանգաշրջան, որ նավթային գները պետք է նոր նավթային գների համար նոր ընդունելի մակարդակ պիտի գրանցենք, որը առնվազն այս պահին եղածն է, այնպես որ իսկ այս պահին 50-ի սահմանում, հա, այս պահին 50-ը չի անցնում։ Շնորհակալություն, Նորայր։ Ես էլ եմ շնորհակալ։ Վստահում ենք քո ինֆորմացիային ու շարունակում հետևել համաշխարհային տնտեսությունում կատարվող իրադարձություններին, որոնք թե կարծես թե վերջին 1 տարին այնքան ակտիվ է, կամ ես եմ սկսել շատ հետևել։ Մենք նույնիսկ չհասցրեցինք այսօր անդրադառնալ Չինաստանին, որտեղ եւս հետաքրքիր իրադարձություններ են, բայց հա, եւ մեր ամենօրյա թողարկումներին եւ մեր հետագա հաղորդումներից մեկին անպայման կանդրադառնանք նաեւ մեր արևելյան գործընկերոջան։ Այսքան Արթուն Փողեր հաղորդաշարներ եթերում, տաղավարում աշխատեցինք ես Սաթեն Միքայելյանը եւ հաղորդման հեղինակ Թրեյդեր Նորայր Մովսիսյանը։